խնդրեմ։ Մի քիչ հետ գնա։ Դեպի կենտրոն, հա։ Ասեք, ձեր անուն ազգանունը կասեք։ Մարիաննա Զարգարյան, ես էլ եմ ծնող, ես էլ համարյա այդ տարիքի տղա ունեմ եւ աջակցություն երեխային եւ բոլոր ծնողներին։ Ինչպես եք տեղեկացել այս նստացույցի մասին։ Նստացույց, հա, նստացույցի մասին Facebook-ով, իսկ այդ դեպքի մասին երեխայի հետ կապված, այդ օրը, Ծաղկազարդի օրը ես ընկերուս հետ պիտի գնայի հենց Սուրբ Աննա, բայց մի խոսքով փոխվեց պլանները, մենք ուրիշ եկեղեցի գնացինք, հետո իմացանք, որ տենց ինչ որ սադրանք եւ այլն, չեմ ուզում մեկնաբանել դա, բայց ամեն դեպքում 18 տարեկան երեխա է եւ վատառողջ, ես համարում եմ, որ իշխանությունները պետք է այնքան հմուտ լինեն, որ եւ մեծահոգի, որ տարբերեն իրական բաներին, հանցագործներին, սովորական մարդկանցից, հատկապես երբ որ երեխա է, չի կարելի։ Դուք ճանաչում եք այդ ընտանիքին։ Չէ, չեմ ճանաչում ընտանիքին, չէ, բայց ըստ երևույթին շատ դե երեխա է, 18 տարեկան էլի, ոնց կարելի է։ Ես էլ ունեմ այդ տարիքի համարյա տղա ու իրանք դե տարիքին բնորոշ լինում են շատ ավելի անզուսպ եւ տաքարյուն, դա բնական է։ Համենայն դեպս ես համարում եմ, որ պարտավոր են իրան ազատ արձակելու, չի կարելի։ Անգամ ասացիք, որ ձեր տարիքին է, հա, Դավիթ։ Այո։ Դուք մտավախություն, ձեր տղայի տարիքին է Դավիթը։ Այո։ Դուք մտավախություն ունեք, որ այն կարող է կրկնվող լինել, նաև վտանգել ձեր տղայի և մյուս 18-ամյաների սերնդակիցների։ Գիտեք ինչ, իհարկե ցանկալի չի։ Ես ունեմ մտավախություն, որովհետև պետք չի սադրանքի ենթարկել մարդկանց ամեն դեպքում։ Իհարկե շատ տհաճ է երևույթը եղածը, սխալ է, չեմ կարող ասել, որ ճիշտ բան են արել, բայց ամեն դեպքում, այո, իրանք ուրիշ պսիխիկա ունեն և շատ ավելի տաքարյուն են, քան մյուս մեծահասակները, այսպես ասեմ։ Իշխանություններն ասում են, որ պետությանն ուղղված հարված է սա։ Եվ պետք է պատժվի, վարչապետն էլ է այդ մասին խոսել, ասել է, որ Դե լավ, իր էլի, անվտանգությունը ժողովուրդ։ հսկում են և եթե այդ մարդը, օրինակ, չկանխեր կամ չփորձեր հարվածել տղային և պահպաներ իր անվտանգությունը, հենց այդ մարդուն կենթարկեին քրեական պատասխանատվության, այսինքն ինքը իր գործն է արել և այլն։ Ես հասկանում եմ իշխանության ակնարկը, բայց այս հարցին չի վերաբերում հաստատ։ Նորից եմ կրկնում, հանցագործ չի այդ երեխան ու պետք չի, ավելորդ է, հատկապես հիմա որ նախընտրական շրջան է, իր ռեյտինգը շատ լուրջ կտուժի, դե չգիտեմ, բայց ռեյտինգը մի կողմ դնենք, կարևորը որ երեխան ունի առողջական խնդիրներ և, չգիտեմ, որպես ծնող, որպես հայր, որպես Հայաստանի, որպես հայ մարդ ոնց են պատկերացնում, ինչի համար, եթե հանցագործ լիներ, ես իհարկե դեմ չէի լինի, բայց ընդամենը 18 տարեկան տաքարյուն երեխա է, որը որ ինչ որ իրան փորձել են ինչ որ հրել, թե ինչ անել, ինքն էլ պատասխանել է, այդքան, այդքան։ Դուք քանի՞ ժամ եք այստեղ նստացույցի մասնակցելու, նստելու եք, ճիշտ հասկացա՞նք։ Կփորձեմ, մի փոքր գործ ունեմ, կգամ անպայման, կմիանամ նստացույցին։ Ձեր պահանջը շարունակում է նույնը մնալ, հանդիպում վարչապետյանի հետ։ Այո, այո, այո։ Եղավ, շնորհակալ եմ։ Ահա։ Բայց աշխատանքը չեք կտրում։ Ես կտրվելու եմ աշխատանքից, հիմա պիտի որոշ ժամանակով կբացակայեմ մի քանի ժամ, հետո նորից կգամ։ Հոգեկան հիվանդի ակցիան, հա, որ հոգեկան հիվանդին Դե պարզ է արդեն, ինչ ասեմ։ Դե լավ։